Բարև ձեզ, ուրեմն ինչպես կարող ենք մենք ստեղծենք մի հատ asynchron ֆունկցիա։ Նու կարելի այսպես, չէ, ուրեմն գրում ենք function, իր անունը, որպես ստեղծենք սովորական function, func ասենք թե, որը ուրեմն կվերադարձնի մի հատ հոստում, որը կկատարվի այն ժամանակ, երբ ինքը ոնց որ ավարտի իր գործողությունը, չէ, այնպես որ ստեղ անենք new return new promise, իրեն կփոխանցենք function, որը կընդունի resolve եւ reject։ Եվ նա ստացում, ուրեմն երբ որ մենք փոխանցում ենք այս ֆունկցիան, այս hostum constructor-ին, promise constructor-ին, ինքը տակից կանչում է այս ֆունկցիային փոխանցելով երկու հատ ֆունկցիա՝ resolve ֆունկցիա, reject ֆունկցիա։ Եվ ուրեմն ինչ որ մի բա, մենք ասում ենք, օքեյ, մենք ուզում ենք մեկ work hostum-ը կատարենք, resolve ենք կանչում, օրինակ ինչ որ մի արժեքով, օրինակ 9-ով, չէ՞։ Լավ, իսկ եթե ուզենայինք ուրեմն չկատարենք, այսինքն մերժենք հոստումը, ժամանակ կանչենք reject-ը եւ իհարկե լավ կներ փոխանցենք մի հատ new error, որ ասենք պատճառը, թե ինչու ենք մենք մերժել։ Okay, այսքանը գիտենք։ Հետո ինչպես օգտագործենք այս ֆունկցիան, դե կանչենք իրեն, ինքը մեզ վերադարձնում է ուրեմն մի հատ հոստում, հետեւաբար մենք կարող ենք անենք դա then, որին մենք կարող ենք փոխանցենք մի հատ function, որը կընդունի պատասխանը, ու նենց հաստատում, որ այս ֆունկցիան կկանչվի այն ժամանակ, երբ այս վերադարձած հոստումը իր հոստումը կատարի, եւ սա կատարված արժեքը կլինի, որը մենք կարող ենք օրինակ alert անենք այստեղ։ Այսինքն նենց հաստատում, որ ստեղ մենք կատարում ենք մենք հոստումը, հետեւաբար այս արժեքը գալիս է մտնում աստեղ եւ ստեղ alert ենք անում։ Այդ էլ գիտենք, խնդիր չկա։ Մենք նաեւ կարող ենք անենք dot catch, որին փոխանցում ենք function, որը ուրեմն կբռնի այն սխալները կամ այն խնդիրները, որոնք որ կստեղծի այն բանը, խոստումը, որը ստեղծվել է այստեղ։ Բայց հիշեք, որ այս խոստումը ստեղծվել է հիմնված այս խոստումի վրա, հետևաբար եթե այս խոստումը մերժվի, ապա այս խոստումը նաև կմերժվի, նենց որ հետևաբար այս catch-ի ֆունկցիան կկանչվի, նենց որ ստեղ էլ կարող ենք անենք alert error, ասենք թե, չէ՞։ Հիմա սա եթե աշխատացնենք, իհարկե այս ֆունկցիան կկանչվի, այս ֆունկցիան չի կանչվի, քանի որ մենք մեր խոստումը կատարում ենք։ Իսկ եթե մենք կանչենք reject-ը ինչ որ error-ով, այս ֆունկցիան կկանչվեր, բայց այս ֆունկցիան չէր կանչվի։ Այդքանը մենք գիտենք, չէ՞։ Իսկ հիմա նայեք ստեղ, եկեք ստեղծենք մի հատ ուրիշ ֆունկցիա, function func2, օրինակ, որը կվերադարձնի 9-ը։ Ինչով են տարբերվում այս երկու ֆունկցիաները իրարից։ Հենց նրանով, որ եթե սա կանչենք, ինքը ամիջապես մեզ կվերադարձնի հենց 9-ը։ Իսկ այս ֆունկցիան, եթե կանչենք, ինքը մեզ վերադարձնում է խոստում, որը ինչ որ մի պահ հետո նոր կկատարվի 9-ով, չէ՞։ Հիմա նայեք ստեղ։ Կողքը մենք գրում ենք async։ Ինչ արեցի նոր։ Async, երբ որ գրում ենք ինչ-որ ֆունկցիայի մեջ, դա նշանակում է, որ մենք հայտարարում ենք, որ այդ ֆունկցիան asynchron ֆունկցիա է։ Այսինքն, ինքը մեզ կվերադարձնի մի հատ խոստում, որը կկատարվի այն արժեքով, որը այս ֆունկցիան վերադարձնում է։ Այսինքն, սա եւ սա լրիվ նույնն են։ Okay, այսինքն նույն ձևի, ոնց որ ես հիմա կարող եմ այս ֆանկը կանչեցի, եկեք կանչենք ֆանկ 2-ին եւ աշխատացնենք։ Եվ ահա խնդրեմ, տեսանք 9-ը։ Ինչու՞, որովհետեւ երբ որ մենք կանչեցինք ֆանկ 2-ին, ինքը ոչ թե վերադարձեց 9-ը, այլ քանի որ մենք գրել ենք async իր կողքը, վերադարձեց մի հատ խոստում, որը կատարվեց այն արժեքով, որը այս ֆունկցիան վերադարձեց, որը 9 էր, հետեւաբար մենք տեսանք 9-ը էկրանի վրա։ Իսկ եթե մենք ստեղ օրինակ ստեղծենք ինչ որ մի խնդիր, ինչ որ մի սխալ, օրինակ անենք throw new error, եւ ստեղ անենք, չգիտեմ, ես իմ ինչ, այդ ժամանակ արդեն կկանչվեր այս մեկը, քանի որ ուրեմն այդ խոստումը, որ մենք վերադարձնում ենք, մերժվում է այս պատճառով։ Աշխատացնենք։ Խնդրեմ։ Okay։ Հիմա եկեք փորձենք այս ֆունկցիային կանչենք այս ֆունկցիայի մեջից։ Ինչպես դա կարող ենք անենք։ Դե մենք գիտենք, որ կարող ենք կանչենք func այսպես, որը մեզ կվերադարձնի իհարկե մի հատ խոստում, որին կարող ենք կպցնենք then եւ այլն եւ այլն, չէ՞։
բայց նայեք մի հատ տրուկ կարող ենք անենք։ Քանի որ մենք async ֆունկցիայի մեջ ենք եւ միայն այդ դեպքում, օքեյ, մենք կարող ենք այս ֆանկի դիմասը գրենք await։ Await-ը նշանակում է սպասիր։ Այսինքն ինչ է ստացվում, որ սա ասում է սպասիր միչև այս խոստումը կատարվի։ Սպասիր, այո, այսինքն եթե ստեղ ես ունեի օրինակ alert 3, օրինակ, չէ՞, այս alert-ը չի աշխատի միչև այս խոստումը չկատարվի։ Այսինքն, await-ը նշանակում է հոպ, մենք կոդը stop ենք տալիս, սպասում ենք միչև այդ խոստումը կատարվի, հետո նոր մնացած կոդը աշխատացնում ենք։ Հավեսպանը։ Այսինքն ինչ են նշանակում, որ մենք ստեղ կարող ենք օրինակ այս ամենի արդյունքը վերագրենք ինչ-որ մի ինչ-որ const-ի կամ փոփոխականի մեջ, այսպես։ Ուստեղ կարող ենք անենք ուրեմն r + 4, օրինակ։ Ու ինչ է ստացվում ստեղ, որ այս ուրեմն եկեք ուսումնասիրենք այս կոդը։ Կանչում ենք այս ֆանկի 2-ին, որով մեզ քանի որ async-ը վերադասում է խոստում, դրա համար մենք անում ենք dot then եւ այլն եւ այլն։ Այդքանը գիտենք։ Հետո ստեղ ասում ենք, կանչում ենք ֆանկին, որը մեզ վերադասում է խոստում, չէ՞։ Սա, այսինքն, դառնում է խոստում։ Քանի որ իր դիմացը await է, ասում ենք, հոպ, մենք պետք է սպասենք, ու վсё, այս կոդը սառում է ու սպասում է միջև սա կատարվի։ Երբ որ նա կատարվում է 9-ով, իր արդյունքը դառնում է 9։ Հետո այդ 9-ը բնականաբար վերագրվում է ուրեմն 3 r-ին, հետո անում ենք այդ r + 4, այսինքն 9 + 4 ու ստանում ենք ուրեմն 13։ Հետևաբար, եթե սա աշխատած, օփ, մի րոպե, այդ բարձը, եթե սա աշխատացնենք, ստանում ենք 13, չէ՞։ Հարմար բան է։ Եթե ստեղ ուրեմն մենք անենք reject, ոչ թե resolve, reject sense, ու new error, եւ ստեղ ուրեմն գրենք ինչ որ yes image, չէ՞, այդ ժամանակ սա throw կանի այն պատճառը, որը իրեն փոխանցվել է, throw կանի, այսինքն sense կանի, սա կդառնա սա։ Իսկ ինչ կլինի, եթե մենք անենք sense բան, դե պարզա, որ այն խոստումը, որը մենք այստեղ վերադարձել ենք, կմերժվի հենց այս պատճառով, չէ՞, հենց որ ստեղ այս catch-ը կաշխատի, չէ՞։ Այսինքն, եթե մենք վերադարձնենք այս վիճակում, եթե մենք սա աշխատացնենք, խնդրեմ, մենք ստանում ենք այս error-ը, այսինքն այս ֆունկցիան կանչվեց։ Մենք նաև կարող ենք, քանի որ բայց սա throw է անում, մենք կարող ենք իրեն փորձենք բռնել։ Իսկ ինչպես ենք բռնում ուրեմն throw կցած, ուրեմն սխալները, try catch block-ով։ Error։ Այսինքն հիմա եթե օրինակ ասենք թե ստեղ անում ենք, գիտեք ինչ, եկեք sense բան անենք, նայեք։ Const r, ու ստեղ return ենք անում 99-ը։ Ինչ արեցի ստեղ։ Սա նշանակում է, որ մենք ուրեմն դե այս ֆունկցիան իակեք վերադասնի մի հատ խոստում եւ կկանչի այս խոստումին ու կսպասի։ Եթե այդ խոստումը կատարվի, այդ կատարված արժեքը կմտնի ստեղ եւ մենք վերադասենք այդ կատարված արժեքը գումարած 4։ Եթե բայց այս խոստումը մերժվի, այդ պատճառը կգնա կմտնի այս catch-ի մեջ, այս try catch block-ի մեջ, որտեղ մենք throw ենք անում, չէ՞, throw new error ենք անում, այս I saw throw album, հետևաբար ինքը գալիս է բռնվում է ստեղ, ու մենք որոշում ենք, որ այդ պահին մենք ուզում ենք վերադասնենք 99-ը, ասենք թե, այսինքն հիմա եթե մենք աշխատացնենք, մենք կստանանք 99-ը, իսկ եթե ստեղ reject-ի տեղը անենք resolve եւ վերադասնենք, չգիտեմ, 10, ասենք թե, աշխատացնենք, հիմա 14, ինչու, որտեվ սա resolve-ը անում 14, այսինքն սա դառնում է 10, 10-ին գումարած 4, 14, շատ պարզ։ Այսինքն, էլի, բայց շատ կարևոր է, որ await-ը, չնայած շատ հարմար բան է, միայն եւ միայն կարելի է օգտագործել այն ֆունկցիաների մեջ, որոնք որ հայտարարված են որպես async, սա օրենք է։ Okay. Դա համար հաճախ դուք կլսեք, որ մարդիկ օգտագործում են async await։ Միասին են ասում։ Ինչու՞, որովհետև հիմնականում միասին են գալիս, էլի։ Async-ով հայտարարում են ֆունկցիան եւ մեջը օգտագործում են await։ Այդքան բան։ Բայց էլի, դուք կարող եք հայտարարել ֆունկցիան որպես async,
Բայց մեջը await չի օգտագործեք։ Էդ օքեյ է, բայց await եթե օգտագործում եք, անպայման պետք է հայտարարեք ֆունկցիան որպես async։ Այս նոր ձևը գրելու մեզ ոչ մի նոր ինչ-որ կարողություն չի տալիս։ Ինքը ուղղակի հեշտացնում է գրելը եւ աշխատելը, ուրեմն խոստումների հետ։ Այդքան բան։ Գույսով մեզ քանը բարձր, մենք շուտով կհանդիպենք։